Սեպտեմբերի 28-ին Հայաստանի ազգային Պոլիտեխնիկական համալսարանում կայացավ տեղեկատվական աջակից հանդիպում Եվրոպական միության Tempus Rating ծրագրի շրջանակում։ Ծրագիրը վերաբերում է բուհերի ուսանողների կրկնակի աստիճանաշնորհմանը, այն է ստանալ հնարավորություն սովորելու ուսանողի կողմից ընտրված Եվրոպական միության տարածքի որևէ համալսարանում, համատեղելով ուսումնառությունը մայր բուհում։ Ծրագիրն իրականացվում է Հայաստանի Հանրապետության Կրթության և Գիտության նախարարության և Հայաստանում Erasmus Plus ծրագրի ազգային գրասենյակի աջակցությամբ։ Եվրոպական միության կողմից ֆինանսավորող Tempus Rating ծրագրի ավարտական ամփոփիչ լուսաբանման հանդիպումն է այսօր կազմակերպել Հայաստանի ազգային Պոլիտեխնիկական համալսարանում։ Այս ծրագիրը եռամիա ծրագիր էր, որին անդամակցում էին Հայաստանից Գավառի պետական համալսարանը և Հայաստանի ազգային Պոլիտեխնիկական համալսարանը։ Նպատակն էր ստեղծել կրկնակի դիպլոմների շնորհման կրթական մագիստրոսական ծրագրեր, համատեղ ծրագրեր եվրոպական գործընկերների հետ։ Հանդիպումը մեկնարկեց Հայաստանի ազգային Պոլիտեխնիկական համալսարանի քիմիական տեխնոլոգիաների և բնապահպանական ճարտարագիտության ֆակուլտետի դեկան, Գավառի պետական համալսարանի բնագիտական ֆակուլտետի կենսաբանության, էկոլոգիայի և առողջ ապրելակերպի ամբիոնի դասախոս Արտաշես Թադևոսյանի խոսքով։ Նա ողջունելով եվրոպացի գործընկերներին և հանդիպմանը ներկայացնելով բուհերի ներկայացուցիչներին, ներկայացրեց Rating ծրագրի շրջանակում արձանագրված ձեռքբերումները, նշելով, որ տեղեկատվական աջակից հանդիպման նպատակն է Հայաստանի Հանրապետության բուհերի պատվիրակներին տեղեկացնել ծրագրի շրջանակում իրականացված կրկնակի աստիճանաշնորհման և ծրագրի ավարտից հետո դրա շարունակականության ապահովման հնարավորության մասին։ Գավառի պետական համալսարանն ունի երկու ծրագիր, Իսպանիայի Կորունա համալսարանի հետ ունենք համաձայնագիր, ինչպես նաև Պորտուգալիայի Լեյրա համալսարանների հետ, այսինքն մեր բնական գիտությունների բնագիտության ֆակուլտետի ուսանողները հնարավորություն են ստանում բակալավրն ավարտելուց հետո, մագիստրատուրա Գավառի պետական համալսարան ընդունվելուց հետո իրենց ուսումնառության որոշակի ժամանակահատվածը շարունակել այս բուհերից որևէ մեկում իրենց ցանկությամբ և նախընտրությամբ։ Ավարտելով արդեն մագիստրատուրան, նրանք ստանում են երկու դիպլոմ՝ Գավառի պետական համալսարանի դիպլոմը և Եվրոպական տվյալ համալսարանի դիպլոմը։ Մագիստրոսական թեզի ղեկավարները լինում են թե Եվրոպական և թե Հայաստանյան բուհերից, երկու երկրներում էլ կրթությունը կազմակերպվում է բարձր մակարդակով։ Այս ծրագրի շրջանակում Գավառի պետական համալսարանից դեռ եղել է մեկ ուսանողի մասնակցություն։ Հայկի Ենգոյանը Իսպանիայի Կորունիա համալսարանում անցկացրել է մեկ կիսամյակի ուսումնառություն, ապա վերադարձել մայր բուհ։ Արդյունքում հայկը մագիստրատուրան ավարտելուն պես կունենա երկու դիպլոմ։ Իսպանիայում դասերի ժամանակ լաբորատորիաներ էինք այցելում, ամեն ձևի այդ բոլորը աչքի առաջ հասկացնում ենք և շատ հետաքրքիր էր ու դասախոսական կոլեկտիվը շատ յուրահատուկ մոտեցում է տալիս բոլորին հատարհատ։ Իսպանիայի Կորունիա համալսարանի պատվիրակ Մարկոս Լադոն ներկայացրեց Գավառի պետական համալսարանի և Իսպանիայի Կորունիա համալսարանի միջև իրականացվող կրկնակի աստիճանաշնորհման ընթացքն ու արդյունքները։ Իսկ Պորտուգալիայի Լեյրա համալսարանի ներկայացուցիչ Լուիզա Մարիա Սիլվա Գոնսալվեսն առանձնացավ Գավառի պետական համալսարանի և Լեյրա համալսարանի միջև կրկնակի աստիճանաշնորհման պայմանագրի կնքմանը և կենսագործմանը։ Մենք այստեղ ենք, քանի որ Rating ծրագրով գործընկերներ ենք Հայաստանի հետ։ Մեր Լեյրա համալսարանում սովորում են ավելի քան 11,000 ուսանողներ։ Կարծում եմ, Rating ծրագիրը ապագա համագործակցության ներուժ ունի, և ես ուրախ եմ, որ այսօր մասնակցում եմ ապագային ուղղված այս ծրագրին։ Գավառի պետական համալսարանի պրոռեկտոր Արսեն Ապրոյանն էլ ներկայացրեց կրկնակի աստիճանաշնորհման ծրագրի իրականացման հնարավորությունը Rating ծրագրի շրջանակներից դուրս, այլ բուհերի ներգրավմամբ, անդրադառնալով Rating ծրագրի շրջանակում Գավառի պետական համալսարանի հաջողված փորձին, ապա նա պատասխանեց ներկաների հուզող հարցերին։ Այս բոլոր ներկայացուցիչների ներկայության նպատակն է, որպեսզի տարածենք ծրագրի ընդհանուր դրույթների մասին, ինչպես նաև այլ բուհերի ուսանողներին ևս ցուցադրենք այն հնարավորությունները, որոնք ստեղծել է ծրագիրը, և ցանկացած բուհի ուսանող էլ հնարավորություն ունի մասնակցելու Գավառի պետական համալսարանի կամ Հայաստանի ազգային Պոլիտեխնիկական համալսարանի միջոցով այս ծրագրերին և ստանալու բացառիկ կրկնակի դիպլոմ։ Հանդիպման ավարտին եվրոպացի հյուրերը ներկայացրին իրենց բուհերի միջազգային համագործակցության ուղղությունները, անդրադառնալով հայաստանյան բուհերի հետ նոր համագործակցության հնարավորություններին։ Տիգրան Ովակիմյան, Վարդգես Խաչատրյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։